Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, քաղաքացիներ, հայեր։ Հակառակ նրան, որ Հայաստանի եւ Արցախի հանրապետությունները այսօր կանգնած են անվտանգային եւ գոյաբանական լուրջ խնդիրների առջև, ես հիմա ստիպված եմ այս ամբիոնից խոսել մի միջադեպից, որը մի կողմից ինձ համար տհաճ է, քանի որ ինքս մեծ հարգանք ունեմ պետական ինստիտուտների հանդեպ եւ դիտակցում եմ падգամավորի դերը հասարակության մեջ։ Բայց մյուս կողմից էլ ունենք մի իրավիճակ, երբ ուսակցական խմբային շահից դրթված խեղաթյուրվում է իրականությունը, գործում են երկակի ստանդարտներ, տիրում է իշխանական անպատժելիության մթնոլորտ, իրականացվում են անսկզբունք անընդունելի արարքներ։ Այսպիսով 2023 թվականի մարտի 31-ին ժամը 10:00-ին պետաիրավական հարցերով մշտական հանձնաժողովում նախատեսված էր աշխատանքային փակ քննարկում։ Քննարկմանը ներկայացել եմ 10-15 րոպե ուշացումով։ Մոտավորապես 20 րոպե տևել են նախատեսված հարցերի քննարկումը, որից հետո արդեն մեկ այլ թեմայով կապված Հռոմի ստատուտի վավերացման հետ Արծվիկ Մինասյանի օբյեկտիվ հարցադրմանը, թե արդյոք ստատուտի վավերացումը չի առաջացնի ավելորդ ռիսկեր մեր հանրապետության համար, իշխանական պատգամավորների կողմից արժանացավ բուրըն արձագանքի և անհարկի վիրավորանքների։ Վեճի ընթացքում Վլադիմիր Վարդանյանը մի քանի անգամ դրսևորեց ագրեսիվ վարքագիծ։ Նշեմ, որ վեճի ընթացքում չեմ միջամտել մինչ այն պահը, երբ ինձ համար ակնհայտ դարձավ, որ Վարդանյանը, չարաշահելով իր որպես վարողի լիազորությունները, կողմնակալ և սադրիչ պավասքեր ցուցաբերում, մասնավորապես գոռում էր և նկատողություններ անում ընդդիմադիր պատգամավորներին։ Երբ հերթական անգամ վարողը ձեռքը սեղանին հարվածելով, ցանկանալով ընդգծել քննարկումը վարողի և իշխանական պատգամավոր լինելու իր առավելությունները և ցուցադրաբար նայելով աչքերիս մեջ նրա, ով դեռ ոչինչ չէր արտահայտվել, և մեղադրանքներ հնչեցնելով պահանջեց լռել, ես նույն տոնայնությամբ ձեռքս հարվածելով սեղանին, ոտքի կանգնելով իմ տեղից, պահանջեցի, որպեսի հարգանք ցուցաբերի ընդդիմադիր պատգամավորներին նկատմամբ և կողմնակալ վերաբերմունք չդրսևորի։ Այդ պահին Վլադիմիր Վարդանյանը ամենայն հավանականությամբ, չհանդուրժելով իմ նկատողությունը, տեղից վեր կանգնելով, բղավելով, որ ինքն ում վրա ուզի և երբ ուզի կարող է այստեղ բղավել, մոտեցավ ինձ։ Ես հաշվի առնելով իր ագրեսիվ պավասքը և բղավելով արագ ինձ մոտենալը, ուղղվեցի մեկ քայլով և հարված հասցրեցի զուտ ինքնապաշտպանական նկատառումներից ելնելով, որից հետո ցանկություն չունենալով, որ վեճը շարունակվի և ընդլայնվի, անմիջապես հեռացա այդ սենյակից, այսքանը կարճ կոնկրետ միջադեպի վերաբերյալ, այժմ միջնորդագրի վերաբերյալ։ Բացարձակապես համաձայն չեմ միջնորդագրում առկա այն մեղադրանքին, որի արարքներում 2023 թվականի մարտի 31-ին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի վարչական երկրորդ մասնաշենքի թիվ 314 քննարկումների դահլիճում տեղի ունեցած քննարկման և այնուհետև միջադեպի ժամանակ առկա է խուլիգանության որևէ հանցակազմ։ Միջնորդագրի մեջ նշված է, որ Արծվիկ Մինասյանի կողմից թեմայի շեղվելու պատճառով նիստի բնականոն ընթացքը վերականգնելու և քննարկման թեմային վերադառնալու նպատակով մասնակիցներին արված դիտողությունը որպես առիթ օգտագործելով սեփական անձի առավելությունները ընդգծելու ցանկությամբ
ցուցադրաբար հակադրվել են Վլադիմիր Վարդանյանին եւ ներկաների նկատմամբ անհարգալից, ինչպես նաեւ իրավական նորմերի նկատմամբ բացահայտ արհամարական վերաբերմունք ցուցաբերելով համակեցության կանոնների ցուցադրաբար անտեսմամբ դրսևորել եմ ագրեսիվ վարքագիծ։ Ձերքով հարվածել եմ սեղանին, ոտքի կանգնել, բղավել, դիտողություններ եմ արել Վլադիմիր Վարդանյանին, հարվածել եւ հեռացել։ Տպավորություն եմ, որ մեղադրանքը կազմելիս դուք, Տիկին գլխավոր դատախազ, ընթերցել եք բացառապես Վլադիմիր Վարդանյանի ցուցմունքը։ Ինձ մոտ օբյեկտիվ հարց է առաջանում։ Միջադեպիս անիջապես հետո իմ եւ փաստաբաներիս համար ակնհայտ է դարձել խուլիգանության հանցակազմ կիրառելու ձեր վարույթ իրականացնող մարմնի ու քաղաքական իշխանության ձգտումը։ Սկզբում խուլիգանության երրորդ մաս, որն աբսուրդ էր, այժմ խուլիգանության առաջին մաս, որն իրականության հետ որևէ աղերս չունի։ Հավաստիացնում եմ ձեզ, իմ առարկներում խուլիգանությունը որպես օբյեկտիվ երևույթ եւ խուլիգանական դրդումը որպես սուբյեկտիվ երևույթ իսպառ բացակայում են, իսկ հարվածը հասցվել է բացառապես անհրաժեշտ պաշտպանության նկատառումով։ Հետաքրքիր է, գոնե մեկ փորձ ձեր կամ վարույթ իրականացնող մարմնի կողմից կատարվել է իմ կողմից ներկայացված պնդման մասնավորապես անհրաժեշտ պաշտպանության առկայությունը հաստատելու համար։ Բոլոր ցուցմունքներում եւ առերեսումների արձանագրությունում հստակ է այն փաստը, որ քննարկման եւ այնուհետեւ առաջացած վեճի ընթացքում ես ոչինչ չեմ խոսել։ Անհասկանալի է, թե դուք այդ ինչ սեփական անձիս առավելությունները ընդգծելու ցանկության մասին եք խոսում։ Տիկին Վարդապետյան, դուք կատակ եք անում։ ԱԺ-ն նախագահ տքում է քաղաքացու վրա, իշխող խմբակցության քարտուղարը սպառնում է լեզու եւ ականջ կտրել ոչ ավել, ոչ պակաս մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուին, հանձնաժողովի պաշտոնական նիստի ժամանակ այս շենքում դուք խուլիգանության հատկանիշներ չեք տեսնում, բայց իմ առարկի մեջ եք տեսնում, ով ընդամենը պահանջել է հարգալից վերաբերմունք։ Արդյոք սա երկակի ստանդարտներ չեն ձեր կողմից կիրառվող։ Ինչևէ, քանի որ միջնորդագրի մեջ նշել եք միայն իմ կողմից բղավելու, ձեռքով արվածելու, ոտքի կանգնելու մասին, ուզում եմ բարձրաձայնել, որ գործում առկա ցուցմունքներում եւ առերեսումների արձանագրություններում հստակ երևում է, որ առաջինը բղավել է Վլադիմիր Վարդանյանը, առաջինը ձեռքը սեղանին խփել է նա, առաջին քայլերը դեպի ինձ բղավելով արել է Վլադիմիր Վարդանյանը, եւ միայն մեկ հարվածն է, որ առաջինը ես եմ հասցրել անել, այն էլ հաշվի առնելով իշխանական պատգամավորների կողմից բազմիցս դրսևորված ագրեսիվ վարքագիծը։ Առհասարակ շեշտեմ, որ միայն ընդդիմադիր պատգամավորների, այլև այդ օրը քննարկման մասնակցող մյուս անձանց առերեսումների արձանագրությունում փաստը գրված է, որ Վլադիմիր Վարդանյանը այդ օրը եղել է լարված հոգեվիճակում, ձայնի բարձր տոնանյութամբ եւ բղավելով է խոսել, մեղադրանքները հնչեցրել, նախկին ու ներկա է խաղացել։ Պնդում եմ, որ ես դիմել եմ անհրաժեշտ պաշտպանության, հարվածը եղել է, եւ եթե սահմանազանցվել է անհրաժեշտ պաշտպանությունը, ապա պատրաստ եմ պատասխան տալ դրա համար ընդհուպ մինչև ազատազրկում, եւ որպեսի տպավորություն չստեղծվի, որ թաքնվում եմ անձեռնմխելիության քողի տակ, կարծում եմ գործընկերներս էլ դեմ չեն լինի, որ անձամբ կողմ քվեարկեմ այս միջնորդագրին, քանի որ ինքս շահագրգռված եմ, որ իրականությունը բացահայտվի։ Եզրափակեմ խոսելով այս միջադեպի իմ կարծիքով հիմնական ու բուն պատճառից։ 2021 թվականի խորհրդարանական ընտրություններից եւ պարտված իշխանության վերարտադրությունից հետո, երբ պարտություն տարած ժողովրդին դուք խոստանալով խաղաղություն բերեցիք նոր կորուստներ, խոստանալով անվտանգություն բերեցիք անկայունություն, խոստանալով արդարություն բերեցիք իշխանական անպատժելիություն եւ ամենաթողություն։ Մի պետություն, մի հասարակությունում, որտեղ չի գործում օրենքի գերակայությունը, ժողովրդավարությունը կեղծ է, իսկ արժի համակարգը փչացած, մարդը ստիպված է հույսը դնել իր վրա եւ ապահովել իր իրավունքները։
Արդեն բոլորին է պարզ, որ դուք ամենից շատ սիրում եք ձեր աթոռը։ Առաջնորդվում եք նեղ խմբային ուսակցական շահով եւ նոր աղետալի արկածախնդրությունների առջև եք կանգնեցնում մեզ եւ մեր հայրենիքը։ Իսկ այս գործը կեղծ է։ Ինչպես բոլոր այն խոստումներն ու քաղաքական քրեական հետապնդումները, որոնցով շեղում եք հասարակությանը, իրական օրակարգային խնդիրներից արդեն 5 տարի։ Շնորհակալություն։